հաշվի առնելով որ պետական խորհրդանշերի օրն, ուզում եմ նաև օր ներքին անդրադառնալ մեր հիմնին։ Էլի այստեղ անընդհատ տարբեր մարդիկ են ինձ դիմում եւ ասում, ես էլ եմ այդ բանը զգում, որովհետեւ ու իմ մեջ ասեմ, բան չկա, այդպիսի վերջնական եզրակացություն չկա, էլի բարձրաձայն մտածելու ժանրում եմ ես ամեն ինչ ասում։ Մեր այսօր մեր հիմնի պաշտոնական բառերը ավարտվում է հետևյալ կերպ, ասենք զոհվելով ավարտվում։ Ինքը գաղափարախոսությունը ճիշտ է, ասենք տեքստի հետ ես որևէ խնդիր չունեմ, բայց ավարտվում է զոհվելու տողով եւ զոհվելու տեսարանով։ Ես ես վերջերս շատ մտածում եմ, իհարկե զուտ էսթետիկական բանաստեղծական առումով ինքը հեշտ չի, հեշտ չի գուցե իրականացնել, բայց կարծում եմ քաղաքական առումով շատ ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետության հիմնը ավարտվի հետևյալ տողերով. Նաև նրան երեք գույնով նվիրական մեկ նշան, փող, թող փողի թշնամու դեմ, թող միշտ անցա Հայաստան։ Շնորհակալ եմ։